Փետրվարի 10-ին Գեղարքունիքի պարեկները Վարդենիս Մարտունի ճանապարհին ստուգման նպատակով կանգնեցրել են Նիսան Մակտիշի մեքենա։ Լոռու մարզի Սարամեջ գյուղի բնակիչ 28-ամյա վարորդն ու Կոտայքի մարզի Խազախ գյուղի բնակիչ 26-ամյա ուղևորը ոստիկաններին են ներկայացրել թմրանյութի նմանվող զանգվածով լցված կաթուցիչ և առանձնույթ տվության գազային ատրճանակ։ Ըստ նրանց, արդեն պատրաստի թմրամիջոցը ժամեր առաջ գտել էին Խազախ գյուղում և միասին օգտագործել, իսկ ըստ վարորդի ատրճանակը գնել է Երևանի մի սուպերմարկետից, կազմված թղթերն ուղարկվել են Վարդենիսի քնչական բաժին։ Փետրվարի 12-ին Գավառ քաղաքում ծառայելիս Գեղարքունիքի պարեկները կանգնեցրել են վազմակնիշի մի մեքենա, որի ապակիները մքեցված էին։ Պարզվել է նաև, որ տրանսպորտային միջոցը շահագործվել է փոխարինված համարանիշերով։ Նորատուսի բնակիչ վարորդը և նրա եղբայրը, սակայն, խոչընդոտել են պարեկների օրինական գործողություններին և ենթարկվել վարչական ձերբակալման։ Անձնական զննության ժամանակ եղբոր մոտ հայտնաբերվել է դանակ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են նախաքննական մարմին, երկու դեպքով էլ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։